Հայտարարություն հավաքի մասնակիցների անունից։ Հայտարարություն։ Արցախի ժողովուրդն է իր ճակատագրի իրավատերը խորագրով հանրահավաքի մասնակիցների։ Մենք Արցախի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտի վերածննդի հրապարակում սույն թվականի մայիսի 15-ին ընթացող հանրահավաքի մասնակիցներս հայտարարում ենք, խիստ մտահոգված լինելով Արցախում և նրա շուրջը ստեղծված ռազմաքաղաքական, սոցիալ-տնտեսական, բարոյահոգեբանական իրավիճակի կապակցությամբ, անհամաձայնություն հայտնելով իշխանությունների, Արցախի մարտահրավերներին և սպառնալիքներին անհամերժեք գործողությանը, անվտանգություն հայտնելով գոյութենական վտանգի պայմաններում Արցախում անհամահունչ ներքաղաքական խմորումների առնչությամբ, ինչպես նաև ընդունելի համարելով 2020 թվականի համապետական ընտրությունների արդյունքներով հանրության վստահության քվեն ստացած խորհրդարանական երկրորդ ուժի միասնական հայրենիք կուսակցության նախագահ Սամվել Բաբայանի ստեղծված իրավիճակից ելքի տեսլականը, Արցախի Հանրապետության նախագահից պահանջում ենք Սամվել Անդրանիկի Բաբայանին նշանակել պետական նախարարի պաշտոնում և հիմք ընդունելով ռազմական դրության իրավական ռեժիմի մասին ԱՀ օրենքի իրավակարգավորումները վերջինիս օժտել համաժեք լիազորությամբ։ Տասնհինգ մայիսի 2023 թվական Ստեփանակերտ վերածննդի հրապարակ։ Հիմա միասին հաղթողի հետ հանուն նոր հաղթանակների, հաղթողի հետ հանուն նոր հաղթանակների, հաղթողի հետ հանուն նոր հաղթանակների։